Նախ ես կարծում եմ, որ բավարար չի, որ դուք հարգելի գործընկերներ եւ ոչ թե պարոն Մինասյանը, այլ ընդդիմությունը ընդամենը դատապարտի այն ինչ որ տեղի է ունեցել Գյումրիում, որովհետեւ դուք ոչ թե ուղղակի կողմնակի դիտորդ եք, հանդիսատես կողքից, որ պիտի դատապարտեք, դուք բանն եք, դուք Վարդանիկի բան եք, զուգընկերն եք։ Դուք այդ տանգոյի մեջ Վարդանիկի զուգընկերն եք եղել։ Չէ, զուգընկերն էլ չէ, որովհետեւ ուզում եմ ինչ օրինակ բերեմ, որ պոլիտկոռեկտ լինի, որովհետեւ կան օրինակներ հիմա մտքիս մեջ, թե դուք ինչն եք Վարդանիկի հետ եղել այդ ամբողջ պատմության մեջ, այդ եղկելի արարողության մեջ, թե դուք ինչ ոնց եք մասնակցել Վարդանիկի հետ այդ ողջ պրոցեսին։ Բայց դուք ամենևին բան չեք։ Կողքից դիտորդ չեք, որ դուք ասեք մենք դատապարտում ենք։ Դուք ուղիղ քաղաքական պատասխանատվություն եք կրում Վարդանիկի գործողությունների համար։ Այն եղկելի կաշառակերության համար, ինչը որ դրսևորվեց եւ երեկ բացահայտվեց։ Եվ ես էլ եմ ասում, ախր ձեր այդ վավաշոտ էությունը, էլի, հենց մի հատ կաշառքի հնարավորություն եք տեսնում ու միանգամից ձեզ բան եք անում, այդ կաշառքի, այդ թալանելու, լափելու այդ տարփանքը, որը ձեր մեջ կա, դա ընդհանրապես ոչ մի ձև չի կարելի, հնարավոր չի դա որևէ կերպ հանել, ապա ակտիվացնել ձեր մեջից։ Հնարավոր չի դա։ Ինչ վերաբերվում է բան, կդատապարտեք թե չեք դա, իհարկե չեք դատապարտի, որովհետև հիմա ասում եք, այ եթե լինի օրինական ուժի մեջ մտած դատավճիռ։ Օրինական ուժի մեջ դատավճիռը կլինի, կասեք, օ, մի րոպե, արդար դատաքննության իրավունքը չի պահպանվել բանի, չգիտեմ, մեղադրյալի։ Որ դա լինի, կասեք, ըհը, բայց չէ, մեղադրյալի փորը ցավում էր այն օրը, բայց դուք իրան կանչեցիք էլի դատական ակտի, դատական բան նիստի։ Հետո որ էդ էլ բացա բան լինի արդեն փարատվի, կասեք, չէ, բայց դատավորի պատմուճանի գույնը դուրներս չէր գալի, դրա համար մենք մեկա չենք դատապարտի։ Պարզ է, որ չեք դատապարտելու։ Ոնց կարող եք դուք դատապարտել ինքներդ ձեզ։ Դատապարտելու լինեք, մինչև հիմա եղածները կդատապարտեիք։ Դա դուք ուղիղ մասնակցություն եք ունեցել Գյումրիում Վարդանիկի իշխանության գալուն, դուք ուղիղ պատասխանատվություն եք կրում դրա մեջ, եւ Վարդանիկի գործողությունները ուղիղ ասոցիացվում են ձեր գործողությունների հետ։ Այնպես որ խնդրում եմ, եւ ձեր ելույթները դրա վկայությունն են։ Խնդրում եմ մի դիստանցավորվեք նրանից, ինչը որ ձեր մի մասն է։